Եվ պաշտպանության աջ եզրում ավելի կոնկրետ աջ լատերալի դիրքում Վահե Մուրադյան համար 5 հանդիպումը մեկնարկեց։ Կենտրոնում 2 խաղացողներ համար 18, Ֆիլիպ Դուրանսկի համար 8, Անդրե Մենսալաո ու առջևում 3 ֆուտբոլիստներ մի փոքր խորքից եւ ձախից համար 9 Տանկավոր է հիմա Կլաուդիր Մարինի խորքից շատ լավ փոխանցում հետևեց եւ Դանիել Պոլյանսկի 20-ամյա լեյտեի հեռահաշ հարվածից հետո գնդակը դիպավ դարպասաձողին, հետո նաև դիպավ Չուբրակովիչին ու հայտնվեց դարպասում։ Արթուր Ավակյան Սևանի անկյունային ընթացք է ստանում Դանիելյան եւ գնդակը չի հայտնվում դարպասում, գրոհը շարունակվում է ու այս թիմերի միջև առաջին շրջանում կայացած խաղում Սևանը հաղթեց 1-0 հաշվով 89-րդ րոպեին Անդրե Մենսալաոն դարձավ գոլհեղինակ եւ բրկում է դիդին Սևանին։ Շատ սպառնալից իրավիճակ է իմաստ ու նաև գոլ խփելու անհակ ծարավ ունի, վաղուց գոլ չի խփել եւ այո հարվածում է Մենսալաոն Դանիել Պոլյանսկի, որից հետո լարված իրավիճակ ստեղծվեց ու Արթուր Դանելյանը կարող էր հաջողության հասնել։ Նորավանք դեր ունեցավ հաջող ժամանակահատված խաղակեսի ընթացքում, ընդհանուր առմամբ վատ չէր պաշտպանվում նորավանքը, բայց նաև եղավ մի ժամանակահատված, մոտ 10 րոպե ձգված, երբ նորավանքը ճնշում էր մրցնի։ Նկատեց բրազիլացին Օրլովին, Դավիթ Մինասյանի անալի փոխանցում էր եւ դիդին է փրկում իմաստելի որոշումներ կայացնել խաղադաշտում, իսկ ստեղծարար միտքը գործի դնել գնդակը հասավ ձախ Էբերտ Կարդոսո դեպի Տուգանային հրապարակ Միխայիլ Բաշիլով։ Շեղը ստացվում շատ են ցանկանում վերջապես գոլ տեսնել նորավանքի կատարմամբ, ինչը վերջին շրջանում հազվադեպ է տեղի ունենում գնդակի կորուստ Սևանն է հակագրողում Կոստա Ալեքսիչ հիմնական ժամանակին եւ հետեւում ենք այս Տուգանայինին Անդրե Մենսալաո փոխանցում Լուիս Մաթեուս Դանիել Պոլյանսկի։ Այսօր հիասքանչ խաղ է ցուցադրում նորավանքի դարպասապահ, քանիցս այսօր իր թիմի փրկեց։ Հիմա է Լուիս Մաթեուսի հարվածից հետո եւ Պիկո Բիսային տեգոլ Սևանը ի վերջո խփում է այդքան անհրաժեշտ գոլը։ 1-0 Սևանը այս անգամ էլ խաղավերջում դառնում է գոլի հեղինակ։ Այս առաջնությունում իր գոլերի մեծամասնությունը Սևանը խփում է հանդիպումների վերջնամասերում։ Սա արդեն 6-րդ գոլն է։ Խաղարկեցին անկյունայինը, հետևեց փոխանցում Մենսալաոյի կողմից եւ Բիկո Բիսայինտեն է դառնում գոլի հեղինակ։ Ավարտվեց նաեւ մրցավարի կողմից ավելացված ժամանակը, Սևանը միավորների քանակը Խախտում է նշանակում մրցավարը Մաթեուսի կողմից Քոչարյանին գցեց, նաև եղավ շարժում Արմունկով ու սա երկրորդ դեղինն էր եւ կարմիր քարտ է կարծես ստացել Լուիս Մաթեուսը։ Այո, հիմա սպասենք կրկնապատկերին, Լուիս Մաթեուսը կարմիր քարտով հեռացվում է խաղադաշտից։ Շատ դանդաղ քայլելով է Մաթեուսը հեռանում խաղադաշտից, Էբերտ հեռացված է գնդակը եւ սա հանդիպման վերջին խաղային իրավիճակն էր։ Ժամանակ էլ չուներ